Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչ բուն հաղորդման անցնելը, կխնդրեմ ձեզ, բաժանորդագրվեք մեր YouTube կանալիկին, սեղմեք զանգակ, դրեք լայք, ինչպես նաև կարող եք կիսվել ձեր ընկերների, բարեկամների եւ բարձրադասանի երեխաների ուսանողների հետ, քանի որ իմ հաղորդումը զարգացնում է տրամաբանելու եւ վերլուծելու ունակությունները։ Հիշեցնեմ ձեզ, որ ես չեմ պատկանում ոչ մի քաղաքական կուսակցության։ Իմ պատկանելությունը հայ ազգն է։ Ես դեմ եմ ցանկացած կուսակցության, քանի որ ես մեր փոքր ազգի մեջ կուսակցությունները ավելի շատ են գաղափարներով, քան թե իրականությունը, որ պետք է օգնեն Հայաստանին։ Եթե չլինեին կուսակցությունները, բոլորս միասին կմտածենք մեկ ճշգրիտ հարցի համար, կհամախմբվենք հայոց մշակույթի, հայ լեզվի, հայ կրոնի վրա։ Սկսեմ այսօրվա հաղորդումը, նախ ուզում եմ ասել ձեզ, որ Բագրատ Սրբազյանի հետ հանդիպման են եկել Արցախի կառավարությունը, բացի Շարամանյանից, այդ կառավարության անդամներն էլ ասում են, դե Շարամանյանն էլ է մեր հետ, բայց չի եկել, այսինքն Արցախի կառավարությունը, ինչպես նրանց հրամայում են Սերժ Քոչյանը, Լևոնը, Եվրոսը եւ Նիկոլը, երկու խաղ են խաղում, իբր կեսս գալիս են, կեսս չեն գալիս, բայց բոլորը հետ են։ Ես ընդհանրապես չեմ ընդունում Արցախի կառավարությունը, ինչի, ոչ թե նրանք հանձնեցին երկիրը, նրանք այսքան ժամանակ գիտեին, որ հանձնվելու է, նրանք ամեն ինչ արին, հանձնեցին եւ նրանց մեծ մասը հիմա էլ գովում են Սերժը, որը լեր չէր հանձնվի, Քոչը լեր չէր հանձնվի եւ այլն։ Բոլորն էլ հանձնել են, դուք էլ հետը հանձնել եք, ու ինչի դուք փախաք ժողովրդը մնաց այնտեղ։ Ինչի դուք փախաք, մինչեւ այսօր ձայն չեք անում գերի մնացած հանձնված այն մանկապարտեզի դպրոցի ուսուցիչների եւ երեխաների մասին։ Ձեզնից ինչ իշխանություն։ Ընկած մենակ է մետաքսե բանով Սերժի եղած չղացնեք գովում, թե դե ինչ կա դեղը քաշել լրի վերածել է քթերը։ Ստիքիթ չկա տեղը բանը դրած, տիտանովի բանը դրած, այնքան է քիթը քաշել, փոխել են ոսկորի տեղը։ Սլավա դրած։ Հիմա հարցը դրա մասին չի, հարցը այն է, ամբողջ հանրապետական եւ ինչպես ասում են հայրենիք եւ պու խմբավորումը պատիվը իբր ունեն, բայց պուն իրաց ավելի աշխատում, պու խմբավորումը այդքան լավն է, այդքան հայրենիքի համար մտածում եք, մանդատներդ վայր դրեք, դուրս եկեք, ասեք չի լինում, անվստահություն հայտնենք իշխանությանը ու սկսեք նոր ընտրություն, եթե այդքան կա չեք անում, ինչի, որովհետեւ ինչպես կասել Շահնամեի մեջ Ռոստամ եւ Զորավ ֆիլմի մեջ, Ռոստամ Զալարաջի մասի Պարսից շահը, որ ասում է, «Որթին թանկ է գահնավելի»։ Հիմա ձերնա հայրենիքը թանկ է, մանդատն ավելի։ Էնպես որ դուք մանդատի համար պայքարող եք։ Այլ բաներ ձեր մասին չեմ ուզում ասել, ամեն ինչ պարզ է։ Ուզում եմ ասել, որ Բագրատ Սրբազյանին էլ եմ ուղում այս խոսքս, որ հարգարժան Բագրատ Սրբազյան, եթե լսում է, ինձ թվում է լսում է, որտեղ մարդիկ կան փոխանցում են խոսքս։ Ես կցանկանայի, որ ներառեք ձեր ծրագրի մեջ բաց ընտրություններ, որին կարողանան մասնակցել արտասահմանի մեր իրոք խելքով եւ հայրենասեր հայերը, որոնք ազգի համար գիտնականներ են եւ այլն, ամեն ինչ կարող են մատուցել իրենց կապերի միջոցով, եւ ամենակարևորը, չեն գտնվում ռուսական իշխանության լծի տակ, Հայաստանում չեն ապրել, ոչ մի կոռուպցիոն գործարքի մեջ չկան։ Չկան եւ նրանց վրա չի կարելի ազդել Հայաստանում, որ ասեն բիզնեսը կփակենք, այս թուղթը ստորագրի Հայաստանի հողերը տանք, երեխուտ կբռնենք, բերդը կկցենք ստորագրի տանք։ Այս ամենաճիշտ ծրագիրը կլինի եւ ամբողջ սփյուռքի ներուժը կօգտագործվի հանուն Հայաստանի։ Էլ չեմ ասում, որ ծրագրի մեջ կարող եք ներառել նաեւ արևմտա հայերենը, որ Հայաստանում ընդունվի։ Ինչ ենք թույլ տալիս կորի։ Մեր լեզուն ռուսները հատուկ ստեղծեցին արևելա հայերենը, որ հայ ժողովրդի մեջ մտցնեն կիսելու հնարավորությունը, բաժանիր, որ տիրես։ Արևմտա հայերենն է թող սովորեն, դրա մեջ ինչ կա։ Էդ ինչ մի բարդ բան է արևմտա հայերեն սովորել, երկու տարի տարբերություն չի։ Վարկյանական բան է, ինչի դպրոցներում երեխեքին կբերեն չիննարեն, պարս երեն, ուզբեկ երեն, կիրգիզեր են, ֆրանսեր են, անգլեր են, գերմաներ են, իսպաներ են, կսովորացնեն լրացուցիչ, արևմտա հայերը թող կես գրքով գնա, կամ շապատը մի օր գնա, հա, ինչ կլինի, որ էդ ինչ մի բարդ բան ասացս։ Սա երկու։ Երրորդ բանը, որ ուզում եի ասել, կազմակերպվում է Մոսկվայից ավտոերթ մինչև Երևան հանուն հայրենիքի առանց կուսակցական պատկանելության,
առանց որևէ մեկի անուն տալու, առանց դրոշների։ Ես կհայտնեմ լրացուցիչ տեղերը, անցնելու են ու ճանապարհներին կարող են նրանց միանալ ոչ միայն Մոսկվայի ժողովուրդ, այլ մյուս քաղաքներից կարող են գան միանալ, ընդդուպ մինչև Վրաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետությունից։ Ավտոշարասյուն նախնական թիվը մոտավորապես 500 հոգի է լինելու։ Կտեսնենք թե ինչ կա, այդքան գրանցվել են։ Կարո՞ղ շատ կա, կարո՞ղ մի քիչ չի չկա, բայց ամենայն դեպս ավտոշարասյուն երթին կարող եք միանալ ցանկացած քաղաքից։ Ես կասեմ կոնկրետ օրերը, որտեղ են լինելու, որ դուք բոլորդ միանաք։ Սա այսպես, այսինքն սփյուռքը ինչքան շատ գալիս է, իմ ասածը վերջապես ընդունվում է որոշումը, որ ինչքան սփյուռքի շատ կան, Հայաստանում ակտիվ 70,000 մարդ լինի, որոնք ընդհանրապես չեն գտնվում Հայաստանի կառավարական լծի տակ, որ ասեն գնացիր, գործից կհանենք։ Այդ ժամանակ ոչ մի որոշում չլինի։ Իսկ Հայաստանի կառավարության մասին ես չունեմ ոչինչ խոսելու, ոչ իրենց ասածից ներմայնանալու են, որ ասում են ճիշտ են կանում տալիս են, ալենը բաց-բաց ասում է բնականաբար գնալու բանն անում, շուխուրը որ ասում է պիտի Հայաստանը, ոնց ասեց, հա, քաղաքականությունը դա առևտուր է, իսկ մենք լավ էլ առևտուր ենք արել, ճիշտ ասում Արցախը ծախել եք, բրցել եք, ընդդիր առևտուր եք արել։ Եվ այն անդիմադիր իրեն հայտարարած, որտեղ Հայաստանի դեպուտատներ, թե որ են Տաուշեցի Գառնիկը, այսօր մի լավ բան ասեց, ես ընդհանրապես չեմ ընդունում ոչ մի ղեկավարներին իրենց թմով, բայց որ մի բառ լավ ասում գոնե կյանքում, այդ մի բառը արժի ցիտել։ Ասեց առաջարկում եմ Նիկոլ Փաշինյանին, թող էս ոստիկանական էս 5000 հոգուն, որ պահում է իրեն պաշտպանեն, թող հանի տեղը ծարտենգի։ Այդ 5000 ոստիկանը սաման թող գնա ոստիկանի տեղը ծարտենգի, որ իրեն չմոտենան։ Ինչ տարբերություն։ Ասում ես սամանի ծառ կտնգենք, չի երևա, հիմա էլ ծառ տնգեք, ժողովրդից ապահովված եղեք։ Հոյակապ առաջարկ։ Հոյակապ առաջարկ։ Հիմա հաջորդ ինչ եմ ուզում ասել։ Հարգելիներս, նախ Հայաստանում անընդհատ սկսում է մահանալ մարդիկ։ Անընդհատ տարօրինակ դի, ստեղ տարօրինակ դի այնտեղ։ Բա որ ոստիկանությունից 5000 հոգի Նիկոլին պաշտպանեն, հա՞։ Բա ոստիկան իր պարտականությունը չի անի, հանցագործը գլուխ է բարձրացնում։ Սա նորմալ օրենք է։ Բա եթե ոստիկան իր տեղում չի, հանցագործը հանցագործություն անում։ Ոստիկանը պիտի իր տեղում լինի, որ հանցագործը զգուշանա։ 5000 ոստիկան կանգնած է Նիկոլի հետևն ապահում, այդ իր պարտականությունը չի կատարում, ժողովրդի հարկի հաշվին ստանում է փող, ծեծում է ժողովրդին։ Ես ասել եմ ու կրկնում եմ, Բագրատ Սրբազանը չէ, ով ուզում է գա իշխանության, հանկարծակի չպատժվեցին նախկին ու ներկա իշխանավորները, հատկապես ուժային բոլոր գերատեսչությունների աշխատողները, միանգամից դառնում եմ ես արգելակման միջոց տվյալ մարդու հանդեպ ամեն ինչով։ Սա պետք է լինի, Հայաստանը պիտի փոխվի, եւ փոխվելու ամենամեծ ճանճուղերից մեկն եմ ես ես տեսնում, շատ ուսումնասիրելով Հայաստանի Հանրապետությունում պաշտոնավոր մարդկանց, որոնք պապեպապ իշխանության են, խորթային միության մինչև քանդվելը պապներ իշխանության, խորթային միության քանդվելուց մինչև վերջերս կամ հիմա էլ իրենք են իշխանության, իրենք ձակերին են մեծացրել են, արդեն իշխանավորներ են, դպրոցական երեխաները իշխանավորներ են, 18 տարեկան ընդունվում է համալսան, 19 տարեկանից աշխատմա դատավոր, 25 տարեկանից դատարանի նախապահ, դատական ատյանի նախագահ, հոյակապ, հոյակապ, ով այս ամբողջը կատարում, ուզում եք Հայաստանը մաքրվի, մենք ունենք երկու մաքրելու ամենահեշտ տարբերակ, ա, ամբողջ FSB դպրոց ավարտածներին, որոնք վերգովկա են եղել հանուն ռուսի, որ ամբողջ Հայաստանը FSB-ն ավարտում է Ռուսաստան վերգովկա եղած գալիս աշխատման կադրը, ոչ թե հայ ազգի համար, այլ ուրիշ ազգի համար, եւ B սլավոնական համալսարանը պիտի փակվի, որովհետեւ բոլոր իշխանավորները, նրանց երեխաները նայում են, ավարտել են կամ Ռուսաստանի եւ FSB-ի դպրոցը, կամ սլավոնական համալսարանը։ Ով ավարտել է սլավոնական համալսարանը, նրանց բոլորին պիտի հեռացվի գործից պոստի նստաստենին։ Անխտիր դասախոսական կազմին պիտի մանրամասն ստուգվի, մեջները գտնվավ ագենտուրա փակարոզող եւ վերբովկանող, նրանց նույնպես պիտի դատվի եւ բոլոր ղեկավարներին, սկսած Արմեն Դարպինյանից, հիմա Աբարանցի Սանդոյան Էդիկից, որի հանցագործությունը արդեն վաղուց էր հանցագործություն Հայաստանի ֆինանսների նախարար եղած ժամանակից միլիարդների տակով անելուց, պիտի դատվեն անխտիր, որտեղ սրանք
ռուսական, այն որ փաշող լինաս, մա 5-րդ շարասյուն, համբալ 5-րդ շարասյունը դու ես եղել։ Եվ 5-րդ շարասյունը սրանք են, որ Հայաստանի իշխանությանը միջամտում են, հենց դրա համար։ Ինչու սպանեցին Լևոն Հայրապետյանին, որովհետև ինքը որոշել էր Վանք գյուղում հիմներ ազգային անվտանգության դպրոց, որ չգնա Ռուսաստան վերբովկա չլինեն։ Դրա համար էլ սպանեցին։ Իհարկե ինֆորմացիան Հայաստանից ուղարկեց Սերժը, որ առաջարկել էին, իրականացրեցին ռուսական հատուկ ծառայությունները։ Սա էլ էսպես։ Ուզում եմ այսքան բան ասել, հիմա սա սլավոնական ով սովորմա երեխեն ծնողները, վայ բույ եւ այլն։ Չէ, սլավոնական համալսանը պիտի փակվի։ Ովքեր նոր ընդունված են, ստուգվի, բոլորի պապերը, ծնողները բարձր պաշտոնների են, ընդհուպ մինչև ծնողների եւ մնացածին դատական գործի հայցի ներկայացվի։ Երեխեքը սովորում են, չավարտած աշխատում են դատարանում, չեն ծառայում ավտոմատ մագիստրատուրան ավարտել են, տալի չծառայած մարդիկ գալինում են երկրի տեր ու որոշում են։ Այդ մարդիկ պապ արդեն գիտեն, որ իրանց պապը եթե դատավորա, դատախազա, եսի մինիստրա, նախագա, ինք արդեն պոստիա գնալու։ Այդ երեխեն արդեն փդած ծնվում է, բոլորի մասին է սա խոսքը, ահա թե չեմ ասում։ Ժամանակին Աճարյան համալսարանն էր նույն իրավիճակում, երբ որ ազգային ժողովի նախագահ Արմեն Խաչատրյանն էր տերը, սեփականատերը, ինչքան բան է, չսովորող են, օբեկտատեր երեխեք կային, Աճարյան էին ավարտում։ Հա, հետո եկավ ռուսական իշխանության բացի սլավոնականը, Քոչանի, Սերժի, բոլոր խումբը գնաց այնտեղ։ Մեկ է Գազպրոմի ենթակա դպրոցներն ու մանկապարտեզները, սրանք բոլորը փակվելու ենթակա են։ Փակվելու, սրանք հայազի ներսից քանդող օղակներն են, պայթեցնում են ժողովրդին ներսից, պարզա, սրանք է պիտի փակվի։ Սա խնդրում եմ, Բագրատ Սրբազան, այս մասին կարող ես խոսել կամ հետո անել ծրագրի մեջ, որ մեր ազգը մաքրվի ռուսական կեղտից, ռուսական գոյությունից։ Կարա համալսարանը վերանվանվի հայկական համալսարան, ինչ ասեմ, հայկական համալսարան, թող լինի, ինչ ասել, հյուսիսային եք ասում, թող հյուսիսային Հայաստանի կոչվի։ Բայց այնրանք, ովքեր օլիգարխական կապով հետնեն, բոլորին դատական պատասխանատվության, ղեկավարից սկսած, որովհետև ամբողջ այս գործողությունը կատարվում է այդտեղ։ Սա ես միանշանակ եմ ասում։ Ուզում եմ անդրադառնալ մեկ էլ մեր հարևաններին։ Նախ այլեն, որ ասմա պիտի տանք, լավ ենք անում եւ այլն, ժողովուրդ ջան, կրկնում եմ, սա վախի են մտնոլորտն է եւ արդեն Ռուսաստանից եկած հրամանը, որ ավելի վիրավորեք հայազգին, լավ է կարե ծախելենք, որտեւ իրենք գնալու են։ Հա, մեկ է Բագրատ Սրբազանի մի բան է ուզում ասեի։ Բագրատ Սրբազան, հարգելիս, զգուշ եղեք, ձեր հետևը ֆրֆրացող այն Արտակ Զաքարյան, այն լրբի տղեն, որ թուրքերին Ֆեյթուլային, որ ամեն օր հաճինազով գովազդանում, իբր ընդունեց օտարեր գրյալ լրագրող Վիտոյի հետ, բերի մցրին աղավնոտները, հաշվեցին, գնացին Վիտոյից, եւ դրանից զգուշ եղեք, դրանք ոչ միայն թուրքի տակ պարկած են, դրանք ռուսի տակել են պարկած, ջյուտի տակել են պարկած, բերանները բաց, ով մտավ բերաններ իրանց բացած, զգուշ եղեք դրանցից, դրանց հատուկ են նշանակել, որ ձեր խոսակցությունը մի տար չփստա, հասցնեն տեղ։ Սա հարցի հաջորդը։ Ուզում եմ ներկայացնել մեր ոչխար հարևանների համար։ Նախ Իրանում հարագարակ ընտրություն են անելու, 28-ին ամսի ընտրություն են դրել, մարտի մայիսի 28-ից սկսվելու է գրանցումը, հունիսի 28-ին նախագահ կընտրեն։ Երևում է, որ այս սպանության մեջ կամ նրանք արագացնում են պրոցեսը, կամ սպանության մեջ ներքին դավաճանություն է կար, ես հիշեցնեմ ու էլի կրկնում եմ, որ Իրանի իշխանությունը բոլորը ավարտել են Լոնդոնում, ու բոլորը հրյաների հետ կապ ունեն, գործարանները զենքի բոլորը հիմնել են հրյաները, այնպես որ ժողովուրդ ջան, միամտություն արեք, վայ Իսրայել նախապե, վայ ես արա, ես այդ հաղորդումները հազար անգամ ասել եմ, Իրանի ԱԹՍ-ների մնացած բոլոր գործարանները հիմնել են Իսրայելի մասնագետները, այս նույնն է խաղնա, ինչ որ Քոչյանն ու Սերժը, Լևոնն ու իբր Նիկոլ իրար դեմ են, բայց բոլորը իրար հետ նույն գործն են անում, նույնն էլ Իսրայելն ու Իրանը, ծիծաղալու բաներ մի խոսեք։ Հաջորդ ուզում եմ ներկայացնեմ Ալիևի ձևական քայլը, որ իբր չէ, միակ ճանապարհը պետք է տրանս, ես որ ասում եի, տրանս Կասպիան ճանապարհը լինի,
տրանսկովկասյան, տրանսկասպյան, իբր որ կանաչ ճանապարհ պիտի Իրանով անցնի Եվրոպա եւ այլ, սա երազանք է, չի լինելու։ Չի լինելու։ Բացատրեմ ինչի։ Եթե այս պայի դրությամբ Ֆրանսիան չընդունի շատ խիստ որոշումներ Ադրբեջանի հանդեպ, ընդհանուր միջև ռազմական ներկայություն Հայաստանում, ժողովուրդ, ուրեմն Ֆրանսիան ընդհանրապես դառնալու է Սլովակիայի նման մի հատ երկիր։ Ու Ֆրանսիան է կգործանվի։ Խոսքս հիշեք, կարող է հենց եվրոպական տարածքից Ֆրանսիան սկսի կորցնել իօքուտ կողքի երկրների՝ Իսպանիայի, Իտալիայի, Շվեյցարիայի եւ Գերմանիայի։ Հələ հայտնի չի Բելգիան փայկը մտնի թե չէ։ Սա էս ազնվությամբ եմ ասում, Անգլիայի, կարող է Բրետան կղզին էլի է, թերակղզին էլի անցնի Անգլիային, ով է իմանում։ Եթե Ֆրանսիան էս կարգի չմոյա խաղում, ուրեմն պիտի լինի։ Ուրեմն ադրբեջանցիները ուղիղ 400-ից 500 կոչ եւ մարտիկ եւ ռոպագանդա եւ միջոցներ են ուղարկել Նոր Կալիդոնիա, որտեղ արդեն խաղաղացրել են, զորքը մտցրեցին, խաղաղացրեցին, մոտ 4-500 ձերբակալված է, 6 են ասում աչքից շատ ավելի, մի 67-80 մահացած է, եւ վնասը, որը հաստվել է պետության, հաստվում է 1 միլիարդ եվրոյի։ Ինչ թվում է ձերբակալվածները եւ մի 4000 են, սպանվածները կարող է մի 700 են, ոչ թե 6 կամ 7, որովհետեւ 6 հոգով 200 մարդով 1 միլիարդի վնաս չեն կարող հասցնել։ Եվ համենայն դեպս, որ օթանավակայանն էին գրավել, ֆրանսական զորքերը առաջինը պաշտպանեցին օթանավակայանը, Մակրոնն է հիմա գնացել այնտեղ, եւ ֆրանսական կառավարությունը տեսնում է, որ բոլոր տեղերը ադրբեջանի դրոշներով, ռոպագանդիստական լիստերով եւ ընդհանուր մինչեւ տեղի մարդկանցով եկել են հետները։ Բնականաբար սա հասկանում ենք, որ Ադրբեջանը ինքը իր վրա վերցրեց այդ պարտականությունը, բայց Ռամանոխո Պապա Պուտինինն է, բոլորս հասկանում ենք։ Հիմա եթե Ֆրանսիա չգնա հակընդդեմ Ադրբեջանի, շատ կոշտ, շատ կոշտ, ոչ թե սանկցիայի ենթարկի 3 հոգու, այլ մինչև ընդհանուր Արցախի ճանաչումը, մինչև 2019-20 թվականի մինչև պատերազմի սահմանները։ Էլ չեմ ասում ռուս-թուրքական պայմանագրի չեղալ հայտարարելը։ Եթե չարեց Ֆրանսիայի ՉՄՈ Բարդակ երկիր չկա, Ֆրանսիան կործանվելու է, խոսքս հիշեք, Ֆրանսիան կործանվելու է, եթե սենց չարեց։ Ֆրանսիան վերաձևվելու է։ Այդ 500-5000 քառակուսի կիլոմետրը կոտրվելու է, դառնալու է պուճուր, ծովային, այն է սկզբնական ֆրանկի պետությունն է դառնալու, մի 300-200000-ի վրա։ Սա ազնվությամբ եմ ասում ձեզ։ Որովհետև այս կարգի հարված հասցնել 1 միլիարդի վնաս հասցնել, պետությունից հող կտրել, սա պետք չներվի։ Հաջորդ հարցն եմ ուզում ասել այդտեղ։ Նախ Ռուսաստանի կառավարության պահը։ Տեսեք, Պուտինը գործից հանեց Շոյգուին, սկսեց դատել, ձերբակալել եւ այլն բոլոր տեղակալների գեներալներ։ Ինչ ասել սրանից հետո։ Սրանից հետևում է, որ իբր թե ինքը կոռուպցիան չեր նկատել, նոր նկատեց, որը ծիծաղել է։ Սրանից հետևում է, որ պատերազմի վերջը գալու է։ Այսինքն գեներալների իշխան էլ թալան չի ընեղը, համաձայն են, բայց պատերազմի ղեկավարման մեջ ինքը ուրիշ մարդիկ չունի։ 80-ից ավել գեներալ ասպան է, 15-20-ից ավել ձերբակալել է։ Բայց այսինքն չեղող, ով բերեց ղեկավար, մինուս գնացին։ Սուրավիկինին բերեց հանձնես, նրան բերեց հանձնես, նրան բերեց հանձնես ու այսպես արել։ Եվ երկրորդ մարդը կառավարության էլի Կադիրովի հրաժարականը հայտնի, որը բնականաբար էլի նույն խաղի մեջ է մտնում։ Այսինքն Ռուսաստանն էլ է գնում ինք իրան հանձնելու ճանապարով։ Հիմա ինչ վերաբերում է Վրաստանին, Վրաստանի հանդեպ արդեն սկսել են ամերիկան սանկցիա գործել, իսկ Վրաստանի կառավարությունը, որը պրոռուսական շուն է, Ամերիկայի դեմ հարցադրել է, թե ինչ կուզեմ կանեմ, եթե քեզ լավ պայծ քեզ կթողեմ այստեղ, չէ՞ հաջողություն։ Սա վերելու է Վրաստանում ուժեղ քաղաքացական պատերազմի, որտեվ Սալոմե Զուրամիրշվիլին ինքը իրավունք ունի վետո դնել, ինքը վետո ադրել իր աշխատակազմում, իսկ ամբողջ կառավարությունը դեմ են դուրս եկել թե նախագահին, թե ժողովրդին։ Սա վերելու է Վրաստանում ահավոր քաղաքացական պատերազմի։ Իմիջալո սրա հիմնադիրն է, այ հիմա զգում եք, ով էր ընդեի Նիկոլը։ Ես որ միշտ ասում եի, Սակաշվիլին Ռուսաստանի շպիոնն է, ոնց որ Պորոխը, Պարաշենկոն, ոնց որ էս Զելինսկին ասում են, «Արա հերիք բլթեսնես, դե անգրագետները ովքեր»։ Ինչ ասեմ, բլթոտ չէր, նստած ուռած եսին որտեղ հարփած ընկած էին։ Ինչ սարկեց Սակաշվիլին, պատերազմը սարկեց, հողերը տվեց, երկիրը քանդեց, բերեց հատուկ ռուսների հետ խաղաց, Իրանից հետո արագ ռուսական իշխանություն եկավ, ինքը վայ կներեք հրաժարվեց,
Բերդումը հիմա քցել են արդեն, որ պետքա կանչի, բայց ռուսը իշխանությունը ամեն ինչը կորցրեց, Ամերիկայից է 10 միլիարդ քաշեց, որ երկիր ստեղծի, էդի հանձնեց ռուսական իշխանությունը, թուրքերին բերեց լցեց, որ թուրքերը Վրաստանում լինեն քանակական առավելություն, կոնկրետ ամբողջ Աջարիայում թուրքերը բռնում են մոտ 45%-ը։ Այսինքն վատ գործի դեպքում Նիկոլություն Աջարյանը հեռացնեն Վրաստանից։ Լրիվ Նիկոլ Աջարյանը հեռացնեն Վրաստանից, ասեն թուրքերին ստեղ ճնշում են ժողովրդը եւ այլն, թուրքը զորք մտցնի եւ այլն։ Քաղաքացիական պատերազմ, վերջնա ռուսը գա։ Ահա եւ գործ ամբողջ։ Ինչի հոչեր ասելու ես դավաճանեմ, հենց այդպես էլ եկավ, նույնն է Նիկոլը։ Չէ, ես դեմ եմ Պուտինին, Պուտինի հրամանով։ Ամեն ինչ անում է ու գնում է հետը հանդիպումա դեմ են Պուտինի, ստատուտա ընդունում հռոմի, որ Պուտինը գա ձերբակալի, բայց ինքը գնում ոտների տակ լեզվով լպստում գալիս է։ Սենց բանով ատես։ Այնույնն է Վրաստանում են սարքելու։ Վրաստանը արդեն սանկցիայի տակ է, որոշ գործեր սկսել են կառավարության անդամներից, քիչ-քիչ մնացածը հետո շատացնելու։ Այստեղ աշխարհում հիմա տարբեր խմորումներ է գրում։ Ինչա պետք Հայաստանում։ Հայաստանում դեռ Բագրատ Սրբազանը բանակցություններ է վարում, հարգելի Բագրատ Սրբազան։ Այդքան բանակցություններ վարել, ձգել պրոցես, ես հասկանում եմ, որ քաղաքական խմորումներ եկան, չի կարելի։ Այսինքն դուք ինչ եք բանակցություն վարում բոլորի հետ, ի՞նչ եք պահանջում։ Ասենք ուզում եք իմանալ, ով ինչ ասում, դուք չգիտեք ինչ են ուզում։ Բոլորը գալիս են իրենց տակուկ տեղը ապահովեն հետագա իշխանության մեջ, հետո խոսում են, ինձ ես կտաս կանենք, չէ չեն կան, ես կտաս կանենք, չէ չեն կան, ուրիշ ինչ պիտի խոսան։ Կամ մենք ձեր հետ ենք, որ այս օրենքը ընդունվի, իսկ դուք այդ օրենքից պետք է ունենաք խորհրդականներ, դուք պարտավոր եք ունենաք խորհրդականներ ամեն ինչից հասկացող, որ այդ օրենքը ընդունելու դեպքում տեսիս նայում ես լավ նայտակայում ի՞նչ անելու։ Եվ պետք է Բագրատ Սրբազանը պահանջի սահմանադրության փոփոխություն, հատկապես վարչապետի եւ նախագահի հարցով, որովհետեւ վարչապետի իշխանությունները Սերժ Սարգսյանի ժամանակ սարքվեց սուպեր վարչապետ, որ Նիկոլենկեին բողոքում իրանք եկան, հիմա իրանք տարան, ամեն ինչը վարչապետի ձեռքն է, նախագահ ոչ մի բան չունի, հենա դրած այնտեղ ֆուտլիար մի հատ Խաչատուրյան, հա մեկի այսօր քննարկվում է սահմանադրական դատանի անդամ սարքեն Սասուն Խաչատրյանի են քակակոռուպցիոնի եղբայրը, բայց եղբայրը լի դարավ Խաչատուրյան։ Այ մարդ, էս ինչ ասեմ ձեզ, էս ինչ ղզիկական թե ռուսամերական բան է։ Վաղն Խաչատրյանի բոլոր թղթերը, որ քաղաքապետ էր, Լևոնի շուններ Խաչատրյան էր, հիմա դարել է Խաչատուրյան։ Էս մարդը Խաչատրյան է, գալիս է իշխանության Խաչատուրյան ազգանունով, աղբերը Խաչատրյան, ինքը Խաչատուրյան։ Էդ ի՞նչ է, Ռուսաստանը մինչև ռուսը չակցնի չսարքի Խաչատրյանը Խաչատուր, չեք գալիս պոստի։ Այ քեզ խայտարակություն։ Խայտարակություն։ Եվ ինչպես ներկայացրեցին, թե Հայաստան դաշինքը բոլորի կոմպրոմատը դաստեկով տակն ասեց, 4 տարի եղել եք Սորոսի գրասենյակի ղեկավար։ Ինչ եք ཐակցնում։ Ահա, մարդը 4 տարի եղել է Սորոսի գրասենյակի ղեկավար։ Ու գալիս է իշխանություն։ Հարց, ինչի՞։ Սորոսը ում մոտիկ ընկերն է, Էրդողանի։ Սորոսն ու Էրդողանի նկար խփեք, գրեք Սորոսը Էրդողան, տեսեք ում ամենամոտիկ ընկերն է։ Ինչ են նստում Հայաստանի կառավարությունը։ Այս էլ էսպես։ Այսինքն Հայաստանի կառավարության վրա աշխատում են բոլոր կողմերը, ոնց կարա։ Եթե երկրի ղեկավարը լոխա, Ստիտունը չի կարում կառավարել, աղջիկն է ելում թքում երեսին գնում, Լևի ամբողջ սայթերը ֆռում են աղջիկը մուսկուլիստի տղու հետ, ինչեր է անում, հա պետություն ո՞նց կարա կառավարի։ Մարդուն հատուկ գտան այլասերված ֆիգուրով վերին դրին, որ Հայաստանը սարքի իր ընտանիքի նման այլասերվածով մարդու մոտ ստացվում է։ Չնայած ես ուրախ եմ, որ ժողովրդի մեծ մասը արդեն դեմ են դուրս եկել։ Սա այն է, ինչ որ ուզում եի այսօր ասեի ձեզ։ Համենայն դեպս ինչ կատարվում է մեր տարածաշրջանում, դրան կապված է նաև Հայաստանի հետ։ Թե ինչ են փորձում անել, բնականաբար բոլորը փորձում են Հայաստանի պղտոց ջրում իրենց ձուկը բռնել, նույնն էլ Վրաստանի, նույնն էլ Ադրբեջանի։ Իսկ Ադրբեջանին հանգստանալ պետք չէ։ Սա ես ասում եմ ադրբեջանցի լսողների համար, ես գիտեմ ձեր ջրով բացում գտնում եմ, դուք քանի հոգի եք լսում եւ այլն։ Ադրբեջանին հանգստանալ պետք չէ, քանի որ ձեր սիրելի Ալի Օղլին, հա, Ալիևը կատարում է Պուտինի հրամանը եւ ինչպես նաեւ Էրդողանի, որը զոհատալու Ադրբեջանին։ Հիշեք, Էրդողանը կկախվի Կիպրոսից մի գյուղի դիմաց, չի տա, որ Ադրբեջանը փրկի։ Էս հիշեք դուք։ Ինչ իրա քթիտակա ինքնավերծի, այդ Իրաննա։
ինչ ինքը չի վերցրել Իրանը ենթարկել, նա կզիջի։ Իսկ Ադրբեջանը որպես ազգ երկիր վերանալու է, որտեղ Ալիևը խաղում է բոլորի դեմ, թե Պարսիկի դեմ, ինչքան էլ գրում է իմ ախպերսեր մեռնող աղոթում եմ իր համար։ Ինչի ոչ մեկ չգիտի, որ այդ ճանապարհը ում էր պատկանում, որ հատուկ ծառայությունը պիտի գաղտնիությունը վերահսկեր Իրանի ճանապարհի եւ կոորդինատի իմանար։ Հա դժբախտ պատահար նկարներ եք ցույց տալիս, ոչ, ինչի Իրանի հատուկ ծառայությունը չի հասկանում, որ ճանապարհը ում է պատկանում։ Կամ ներքին թեկուս դժբախտ պատար է, ներքին անսարքության գետին իջնելու ամորտիզատորի եւ այլն մալուխը կտրած էր, ինչի էտի չի հասկանում Իրանի ծառայությունը։ Այդ ոնց է որ Իրանում իջավ նստավ նորմալ եկավ Ադրբեջան նստավ նորմալ, Ադրբեջանից թռավ, այդ արքելակման համակարգները կտրվեցին։ Էնպես որ շատ մի ուրախացեք, լացեք, ողբացեք ձեր բախտի համար, որ շուտով Ադրբեջան չի լինելու։ Եվ խորհուրդ եմ տալիս այն ադրբեջանցիներին, ովքեր լսում են ու դեռ խելք ունեն, բոլորդ, քանի դեռ Ալիևը գոռում է ուռա, մենք ամենահաղթողն ենք, ծախեք տներդ ու գնացեք Ղազախստան։ Դա ձեզ համար ամենաապավն է։ Տեսեք, չեմ ասում Թուրքմենստան, Ուզբեկստան, Ղազախստան։ Այս խոսքս լսեցեք, ոչ է Ռուսաստան։ Սա ես ձեր օկտին եմ ասում, որ մի քիչ ուղեղները տազդի գնա։ Եվ ինչի համար եմ սա ասում, կոնը տեղյակեք, որովհետև Ադրբեջանի գլխին արավիրքները պատրաստվում է, որովհետև չի կարա մի հատ Ճ կլասի պետության, ինչքան է ձեզ թվում Ադրբեջան, Ադրբեջան, Ճ կլասի պետություն, դուք վատ եք ապրում, դուք Հայաստանից 30% վատ եք ապրում, որը ցույց է տալիս ոչ միայն Ադրբեջանի տվյալներ, այլ նաև Եվրոպական միջազգային բանկի եւ այլ բանկերի, ասիական բանկի տվյալները։ Դուք Հայաստանից 30% վատ եք ապրում։ Եվ Ադրբեջանը միտումնավոր կերպով հանձնում է Ալիևը աշխարհի մեծերի բերան։ Ոչ մի այս կարգի չմո պետություն, այո, ձեր պետությունը չմո պետություն է, չի կարողացել դուրս գա եվրոպական գիգանտների դեմ։ Նույնիսկ մեծ պետություն Ռուսաստանը նույնիսկ Ալիևի նման իրեն չի պահում Ֆրանսիայի հանդեպ, Ամերիկայի հանդեպ, ոնց որ Ալիևը։ Այստեղի ծառակս ինչ չկցուցանե։ Կամ պատրաստվեք եղբայրական մահվան, հիշեք, որ ձեր երկիրը ազգություններ չունի, դուք սկի չգիտեք ինչ ազգա։ Ալիևը նույնիսկ քոչվոր ադրբեջանցել չի, քրդի ու ջուդի խառորդ է, նույն Փաշայևան ջուդականը, լեռնային հրեայի ընտանիք են, կյանքում տմփեսայի տունը սիրտը ցավացել է աներոշտան համար, չէ, նույնն էլ Ալիևը, նույնն էլ Հայաստանի ղեկավարներն էին, ինձ որ դրա համար այսօրին հասավ։ Նույն ծրագիրը Ռուսաստանը իջեցնում է երկու ուղղությամբ՝ բաժանի, որ տիրես սկզբից հայերին քցին, հիմա ձեզ են քցելու, հիմա Ադրբեջանին են տալիս թե, ու դա լինելու է։ Իսկ հաղորդումը սկավարտեմ հերթական խոսքով. մահ ամալեկների թշնամիներին, հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բագարանում, հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, Անգորայում եւ Պորսում. Amen.